sotto me la subissiro più le ben poche bambine a Tatugliana. Tu ni te rati amena tare te na gice am shavam papi ti ye amena ye rita sar te na chugi ti gin nanuli. Ye stiva tavor tavam pi bisne badanyan. Vana khosne ay sor kala darna na hasara khayastamu yagats khantiv neri medzani vela belo khantiv neri na to ke ban tsana sot raka hasen ye ye khaneri dastiragutsana vor vor sharnakutuna hens vela belo ke depi medzere tares. Սկսենք երևի թե խոսքը դրամադրենք հոգեբան Իրինա Զադունյանին։ Մի քանի շատ կարևոր հարց հիմա իհարկե դրվեց և հանրապետության վիճակի մասին և երեխաների դաստիարակության մասին և առհասարակ մեր վերաբերմունքի մեծահասակների մասին։ Շատ ծավալուն է։ Գիտեք ինչ եմ ուզում սկսել, ուրեմն 80-ական թվականներին նկարահանվեց մի ֆիլմ, այն ժամանակ մենք ունեինք ընդամենը մի ծերանոց, որտեղ գտնվում էր 28 մարդ, եթե ես չեմ սխալում, իհարկե կարող է եւ թվերի մեջ ես սխալում եմ, թիվներ չեմ հիշում, 83-84 թե 6 թիվներ, եւ գիտեք, այդ ուղղակի հասարակությունը ցնցվեց այդ ֆիլմը նայելուց, այսինքն որ մենք ունենք ծերանոց, որ հայ ազգը ունի ծերանոց և գտնվում է 28 հոգի մարդ, այսինքն դա այս ժամանակ ընկալվում է իբրև շատ ծանր և շատ դառը բան։ Իհարկե առաջի բանի հետ, որ կա ծերանոց, ես չեմ կարող համաձայնել, որովհետև ծերանոցները չեն կարող չլինել տարբեր բաների պատճառով, չէ՞, և շատ հաճախ լինում է, երբ որ մարդուն ծերանոցում ավելի լավ է գտնվել, քան ասենք թե իր միջավայրում, ստեղ այդպիսի բաներ կա, բայց որ այնուամենայնիվ դա ուղղակի կարող ենք մենք խոսել բացառությունների մասին, ոչ թե համատարած երևույթների, իհարկե այդ բանը կա, ուրեմն երկրորդ ծերանոցը ինչքան որ ես ինձ հայտնի եմ մեր Հայաստանի, դե սկզբից միայն այդ Վարդաշենի կարծեմ, հա, որտեղ էլ ծեր, հետո երբ որ 80-ական, 88 թվականից հետո երբ որ արտագաղթը, այս ներգաղթը, երբ որ սկսվեց, շատ Ղարաբաղի և ադրբեջանական բնակ մարդիկ հայտնվեցին մեր ծերանոցներում, դրանով բացվեց երկրորդ ծերանոցը, հիշում եմ թվերը 90-ականների վերջերի, որ երկու ծերանոցում արդեն պարունակվում էր մոտ 400 հոգի, հիմա թվերին հիմա ծանոթ չեմ։ Ինչը վերաբերվում է ուրեմն հայեցի դաստիարակությանը և ինչը վերաբերվում է դաստիարակությանը առհասարակ, եթե մենք մեզ համարում ենք քրիստոնյա, ես չգիտեմ իհարկե ինչքանով ամեն մեկը դա ընկալում, ապա պատվիրաններից մեկն է, որ մենք պետք է հարգենք մեր ծնողներին, ինչ ուզում էլ լինել, այսինքն հարգելը որն է, որ մենք պետք է արդեն իրենց որոշակի տարիքի համար մենք պետք է այնպիսի պայմաններ ստեղծենք, որ իրենց գան կոմֆորտ, չնայած ես նորից եմ կրկնում, հա, կան դեպքեր, երբ որ երեխաները մահացած լինում, բարեկամներ չկան և մենք չենք կարող առանց ծերանոցների այնուամենայնիվ ապրել, հա, որովհետև տարեցը պետք է լինի խնամված։ Երկրորդը ինչ անպայման ես ուզում էի ասել այս բլոգի մեջ, դա այն է, որ այս վերջերս ես մի միտում եմ նկատում, երբ որ երեխաները, դա երևի գալիս է մեր սոցիալական պայմաններից, համատեղ ապրելուց, երեխաները մեծահասակներին մի տեսակ ոնց որ անընդհատ ձերկարներով խոսեն, այդ հարգանքը, որը կար դեռ 20 կամ 15 կամ 25 տարի առաջ, ճիշտն ասած այդ բանը ոնց որ թե գնալով պակասում է։ Դրան իհարկե կան բացատրությունները, ուղղակի մեր այս արագընթաց րոպեների ընթացքում դա անալիզի բան է, մենք կարող ենք հասկանալ ինչից է դա գալիս է հիմնականում հարսկիցուր հարաբերությունների բացասական զարգացումից, հիմնականում դրան չի գալիս, որտեղ երեխան ընկալում է աշխարհը հիմնականում մորով, այսինքն երեխան, որի միջև 12-14 տարի, 13 տարեկան գուցե, որովհետև հետո արդեն ինքը ինչ-որտեղ ինքնուրույնանում է, դա երևի գալիս է դրանից, բայց ստեղ վտանգավորն է, որ երեխան զարգանալու այդպիսի ընտանիքում, այդ միջավայրում, տեսնելով ինչքան է անհարգալից վերաբերմունքը տարեցի նկատմամբ իր տատիկի պապիկի կամ տատիկի կամ պապիկի, նրա մոտ ձևավորվում է նմանատիպ վերաբերմունք և վաղը նա իր ծնողի հետ էլ այդպես կվերաբերվի։ Այստեղ վտանգը դա է, դժբախտաբար ծնողները դա
չեն դիտակցում, նույնիսկ շատ հաճախ ուրախանում են, երբ որ ասեք թե պատասխանում են տատիկներին, պապիկներին, եւ ստեղ արդեն իհարկե մենք սկսում ենք ունենալ բացի այդ պրոբլեմից, որ ասացի, զանազան շատ պրոբլեմներ։ Ես կարող եմ իհարկե շարունակել, որը չեմ ուզում դուրսանալ, չեմ ուզում մենակ ես խոսեմ իր անունը։ Խոսքը փոխանցենք, լսիմ է բարեն ենք։ Շատ ինտերակտիվ էր լսելու հոգեբանի տեսակետը, շատ այս ընթացքում շատ ընդդատներ, որովհետև ակնհայտ է վերաբերմունքի փոփոխությունը, բայց այս տարբերակով չի մտածել, որ դա կարող է ազդեցություն ունենալ։ Ինձ թվում է, որ դա գալիս է դրոցից ու դասագրքերի զետեղված թեմաներից, ինչու, որովհետև մենք, որ սովորել ենք սովետական դպրոցում, ամենայն դասավորին տարիները իմ սերունդը, գիտեք, դա շատ ամոթ բան էր մեր սերունդի համար, եթե որևիցե տատիկ կամ պապիկ փողոցով անցներ ծանր բերում, ինչ որ մի բան լավ, ծանր ուղղակի պայուսակ ներքին, ու մեզ մոտ մրցակցություն էր, ով է առաջինը վազելու և օգնելու անկախ նրանից, թե ով է այդ տատիկը կամ պապիկը ճանաչած, մի տեսակ ամոթ էր, եթե ինչ որ մեկին տեսել է, որ չի գնացել օգնելու, կամ գիտի, որ հարևանի տան գործ կանելու, տարեց է ու չի, դա շատ շատ մեծ խայտառակություն էր, կարելի ասել, ինչ այսօր չկա, ես տրանսպորտում ձեզ տանում, դրա մասին ընդհանրապես չեմ խոսում, դա մի սարսափելի բան է, ոչ միայն տարեցերին, շատ շատ վատ, երբեմն այնպես մի չարանում, ուզում եմ ներկնել ու ապտակել տրանսպորտի մեջ, որտեղ դու տեսնում ես, որ այսպես լավ փրված, հեռախոսով ինչ որ խաղ են խաղում, ու այսպես ինչ տատիկը կամ պապիկը կողքին չի եկած կանգնած, ու ոչ մեկին հետաքրքիր չի դա։ Շատ փոխվել է։ Իհարկե, չեմ կարող ասել համատարած, բնականաբար դա ծերացած երեխաներին կան, բայց դերևս մեկ այս թեման շատ հաճախ բարձրացնելով պիտի փորձենք ինչ որ կերպ, օրինակ ծառայելով, մշակույթը պիտի ծառայեցնենք, հա, ընդհանրապես ուզում ենք սովետական հասարակին, բայց նրանք իրենց նպատակին համենայնդեպս հասան ֆիլմերով, գրքերով, գեղարվեստական գրականությամբ, երկերով, նաև երկերով։ Մենք այսօր ճիշտ ասած կարծում ենք այդ ամենը կամ ընդհանրապես ոչինչ չեն ծառայեցնում, կամ ծառայեցնելուց բաց իմաստով եւ դա բերում է արդեն հարադարնանով տիկին Անունի և Անշավան պապիկին նաև շնորհակալություն հայտնել նոր-նորքի տուն ինտերնատի, որովհետև անձամբ գտնվելով այնտեղ տեսել ենք, թե ինչպես հրաշալի խնամք, ինչպիսի վերաբերմունք, մի խոսքով հիացած ետ ենք վերադարձել, և խոսքը տրամադրենք տիկին Անունիին, տիկին Անունի, ինչպես եք ձեզ զգում, ինչպես եկաք տուն ինտերնատ? Ամուսինս իրահատվեց, կարգ ստացավ հիվանդության պատճառով, աչքերի տեսողություն բացել է, ուժեց ինքը գնաց էր անուց, քանի որ արդեն տոնչում էինք, պատճառել էին, չափ մարդիկ ձեր ծսխնեցի տուրը, և հայտնվեցիր ձեր անգություն։ Երկար տարիներ ինձ համար իհարկե, 5 տարի ես աշխատեցի Խրթում, քաղաքում այսինքն վարձով եղում, հետո որոշեցի գալ ծերանոցում աշխատել, մեկ տարի աշխատեցի ծերանոցում, ծանոթա ծերակի երկրորդի, հավանեցի և մնացի այդտեղ բնակվելու, թոշակի անցնել ու տետ ու իհարկե տարիքում հասակից հասնել ծերը։ Ես նաև գուցե շատ եմ ընդգիճում, բայց պետք է ասեմ, որ դուր միայն պետք է տեսնեք տիկին Նանգի սենյակը, որտեղ կային տիկիկներ և այլ իրեն դիտին նանումի բարդիկներ չունի։ Անցնենք ամենամեծ բնակչին, Մերոսին, այո, մեզ մեծ պատիվ է, պարոն Անուշավան, այստեղ քոկողքին նստելը, մեզ մեծ պատիվ է, ձեզ երկար տարիների ավելի երկար կյանք են խոստան, դուք խոստացել եք մեզ, որ 120 տարի եք ապրելու, պետք է խոստման տերինել։ Ես մեզել եմ այդ։ Եվ որ Հավի Հովանիսյանը հացադում կազմակերպեց, ես ընդեղ էի նկար, Արմենեին նկար ունեմ մոտպես, կնոջը։ Արմենի, այո, Հանսյան Արմենի, այո, այո։ Հետո մոտեցալ
Rafi, Arte Chapare Kashata. Համփիրեցից ուղղակի ծանոթություն ստեղծվեց իմ մեջ։ Ես կնոջ կողքը կանգնած եմ մեկի, անծանոթ կի, դու կապրես 120 տարի, հետեց ասեց, ես զարմացա, ես հուշակողը ինչա։ Հետո անցար արդեն ժամանակը գնացի հեկան ուրիշի չասեմ ու որոշեցի կատրեմ 120 տարի որոշեցի իմ ոգնության կատրեմ անշաման պահ հիմա ժամանակ է որ գտնվում եք այդ ինտերնատանը, նոր նոր ինտերնատանը, ինչքան ժամանակ է։ 4 տարի։ 4 տարի է։ Մինչ այդ որտեղ եք եղել։ Բանից, Օրան ճաշարանից։ Հա։ Օրանը գնացել եմ, բանը։ Օրան։ Հա։ Իսկ ինչ բանիկներ ունեք, ինչ զավակներ ունեք, տղա, աղջիկ, երեխաներ ունեք։ 2 տղա, մեկը Մոսկվայում, մեկը ինքը Խանամում է, որտեղ ընտանիքս կովել է, էլի, ամուսնացած է, 2 երեխա ունեմ, 74 տարեկան, մյուսը 64 տարեկան։ Ասացիք մայան սպոյլ։ Եվ ասացիք որտեղից եք դուք, արմատները որտեղից եք եք ետ, արմատները ձեր որտեղից են։ Արմատները բանից։ Բանից, բանից եք։ Հախուսլի է եմ եմ։ Հաշ երեկ տվին, աշտանը, Հախուսլի դիմեցին, ձերով բանով միջով հատահի։ Ու գնացին Երևան, Երևանից հետո միար ժամանակ մանացին, այս թե աշխատանքի ոչ չկար, գնացին Բաքու, մեծ հայրիկը, մեծ հայրիկ ենք ասում, մեծ այլի տարիքով աղպենները մեծ են։ Հնացիկ բաքում վարձեցինք սենյակ, ապրում էինք, հետո կղաման մարդ է անցավ աշխատանքի, թեր թեր ծախում, հենց մանը Կանցիլևսկի։ Հասիմ է պետույքներ։ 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 Նա ոկր գյոսկա էր։ Ոկր անցեն։ Բորապնը տվի, 14 տվի, ծնվեցի ես, կարոսում, ինչ կանա։ Անշավապապիկ, մեր նրագրողներից մեկը ձեզ հարց է ուղում, ունի ձեր երկարակերտությունը գաղտնիք, գուցե, մենք գիտենք, որ դուք հրաշալի բիլիարդ եք խաղում, նույնիսկ համացանցում կա, Երևան մյուս կայքում և մի քանի կայքերում կա, հրաշալի բիլիարդ եք խաղում դուք, գուցե սպորտն է, ինչն է ձեր երկարակերտության գաղտնիքը, կա այդպիսի ծխել եք, խմել եք, ընդհանրապես,
Եվ խաշոր է մեղել։ Խաշոր։ Իսկ ծխել եք։ Ոչ։ Չէ, ծխել եմ 25 տարի։ Վաթուն տարի չեմ ծխել։ Հավաս, չի ծխել։ Վաթուն տարի չեմ ծխել։ մեծ խնդիր եք ասում եմ դա։ Ինչպես կանրադառնաք այդ հարցին։ Իհարկե, այսպիսի խնդիրը չեն բացահայտում, ովքեր են, նորմալ է, ասենք, չեն առադառնում կոնկրետ մարդկանց, որովհետև խնդիրներ կառաջանան։ Բնականաբար, բայց փաստացիք կան պաշտոնյաների ծնողներ։ Եվ ինչ եք կարծում, որոնց եւ իմիջայտած որոնց ծնողները եւ այդ ծնողների ուղղություն ձեր հոսքի սկզբում նշեցիք, երբ որ մենք 80-ականներին այդ ֆիլմը ցուցադրվեց, որը Ռուբիկի ոսկրի է, այո, հա։ Գնալով բայց տենդենցը դնաց նրան, որ ծնողներին ավելի շատ ացա։ Եվ հիմա ծնողներում հայտնվում են ոչ այդքան սոցիալապես անապահով մարդիկ, այլ ապահովված մարդիկ։ Այսինքն մեր արժեհամակարգն է փոխվել։ Այո, իհարկե, որովհետև մեծահասակ տարեց մարդը ինքը եթե դեստակ երևի դուք նաև բանասիրություն գիտեք, ռուս գրականության մեջ 19-րդ դարի կար բարակապակցություն ավելորդ մարդ, լիշնի իրուծի։ Այդ դժբախտաբար մեր մեծահասակները դարձան ավելորդ մարդիկ։ Դա իհարկե խոսում է, այո, նախ ես դրա տակ ճիշտ ասած, եթե ձեզ հետաքրքրի, հատկապես իմ կարծիքը, ասեմ, եթե խնդիր չի, ուղղակի կարող եմ մարդիկ այլ կարծիքի լինեն, ես դրա տակ դնում եմ իհարկե առաջի հերթի սոցիալական խնդիրները եւ կանրադառնանք այդ բանը։ Հիմնականում սոցիալական խնդիրներ ունեցող մարդը նաեւ ճիշտ է, դուք ինչ կարող եք ասել, որ ինչի մենակ իրանք են ունենում սոցիալական խնդիրներ, բայց սոցիալական խնդիրները չեմ ուզում շատ ծավալել եւ հիմա սկսել խոսել Մասլոյի բուրգի մասին եւ այլն, դա գիտեք ոնց կարիքը բնության մայրն է։ Այդ մեր սոցիալական մեր վիճակները ճիշտ ասած իրենք նպաստում են բարոյական բարոյազրկմանը, որովհետև բոլոր մարդիկ չեն, որ ոգեղեն են, հասկանում եք, բոլոր մարդիկ չեն, որ կարող են ասել, թե այդ 70 000 դրամը, որ նա ստանում է, նա քիսի իր մեծահասակի, ամեն մեկը չունի այդ հատկությունները, մենք չենք կարող մարդկանցից պահանջել շատ բարձր բարոյականություն նաև, որտեղ չունի, որտեղ մենք չենք կարող մարդուց պահանջել, որ նա դառնա Չայկովսկի, նա չունի ասել, թե այդ հմտությունները, հասկանում եք, մենք դրա համար պետք է ոչ այդքան երևի մեր սխալներ կայանում անդրանում, երբ որ մենք պարսավանքի ենք ենթարկում այդ մարդկանց, դա իրա, իրա խղճի, և եթե նա հավատում է, իրա աստծո, իրա հավատի գործն է, մենք հասարակությունը չի կարող դա շատ խիստ ձևով ըստիս, համենայնպես ես վերաբերում եմ, ես ասում այդ կարգի մարդկանց, ես չեմ քննադատում և որակներ չեմ տալիս, դա իրա ընտրությունն է, ի վերջո ինչ նա ընտրում է, այդ էլ վաղը կգա, էլի անդրադառնանք նրան, ինչ որ սկզբից էինք ասում, նա դա ընտրեց, ինչը ցանում ես, այդ էլ հնձում ես, մենք չենք կարող գարի ցանենք և հանձենք բրինձ։ Բայց ապրիակ, մի հարցի վար, եթե կարգին են ուսում էր եմ կարոս նարդեր պատասած, երեք ես էր եմ տունին տանրատում, որ տունին տանրատում եմ եղել, և իմ զինցակիցների բոլորը երբի 10 հոգուց ավել, հա, ձեր երեն զինցուցի, բոլորը երեխաներ ունեն, բոլորը երեխաները Ամերիկա, Լեհաստան, Մոսկվա և այլն, այսինքն նաև այն մարդիկ են շատ սոցիալապես ապահով, հա, նորից եմ ուզում հարցից վերադառնալ, ինչ փոխվեց մեր մեջ, մենք որ հայտնի ենք մեր ծնողասիրությամբ եւ այլն, եւ այլն, հիմա կարծես այդ տենդենսը նվազում է, ինչ բարքեր են։ Սուրուշկո մայ, ուրեմն մենք այդքան կարողանանք այն ժամանակ ձևենք կարողանում։ Ես չգիտեմ։ Կարող եմ ինքան բագուր-գուր բառեր ենք ասում, բայց ինչի՞ պետք է։ Հա, ինչը փոխվեց, եթե նա նահանգներում նա կարող է մի քիչ քիչ ուտի, մարդ վարձի, չէ՞, ասենք, չնայած գիտեք, այստեղ էլի բանա, ես ու
ունեմ մի քանի օրինակներ, երբ որ մարդը վարձած եւ մեծ ազակը տարից է տան մեջ, ասենք թե այդ պայմաններն են ստեղծված, իրենք այնտեղ ադապտացված սոցիալիզացված են։ Ես ես ասեմ, որ իրենց ավելի հա, իրենց նույնիսկ այստեղ այդ պահներ կա, հասկանում եք, դրա համար մենք նորից եմ կրկնում, մենք չենք կարող բոլորին ասել, օ, ինչ խայտառակություն է, ինչի մենք պետք է ձեր անունները մարդ ունենալ։ Այդպես ստացվում է, հասկանում եք, հա, օրինակ եմ ասում, եկեք ես ձեզ ասեմ, օրինակ իր տատիկ պապիկները մեր տանն են մինչև վերջ, ու հիմա է պարկաստում իր տատիկս կա, մեծ երջանկություն իհարկե ունենալ տատիկ պապիկ, իմ երեխաների տատիկ պապիկները, երեխաները մեծանում են իրենց տատիկ պապիկների հետ, այսինքն այդ խնդիրը, խնդիր չի ասեմ, այդ երջանկությունը ապրել եմ եւ ես եւ իմ երեխաները, բայց ես դեմ եմ ձեր ծայրը հեռացնելուն, կներեք, ինձպես չեմ ուզում շատ տարբերվել, ինձ համար էլ ծնողից ավելի ես իմ ամբողջ կյանքը նվիրում եմ իմ ծնողներին եւ երեխաներին, ինձ համար երկու բան կա, բայց ես ինքս մեծ հաճույքով, եթե այդքան երկար ապրեմ, ես ինքս իմ ոտքով գնալու ինտերնատ, որովհետև ինձ այդ ավելի հետաքրքիր է, որովհետև շփվելու եմ տարեկիցների հետ, ես ունենալու եմ ընդհանուր զբաղմունք, ես ունենալու եմ, չգիտեմ, հետաքրքրություններ, եթե իհարկե շատ լավ է, եթե լինի տատիկ, անընդհատ կապի մեջ լինելու երեխաների հետ, բայց պետք չի կոնտրոլը հասնել, որովհետև ես կարծում եմ, որ ես ինձ այդտեղ ավելի լավ կզգամ, քան իմ երեխաների թողնելը նրանց կողքին լավ կզգամ, բայց ես ազատություն եմ ուզում, ես այդ տարիքում եմ ուզել այդ ազատությունը, ես ուզել եմ լինել իմ հետաքրքրությունների շրջանակում։ Ինչի՞ եք այդպես ծայրահեղ, եթե մարդը ինքնակամ ինքը ընտրում է, դա դիալոգ է, այնտեղ սիրահարվում են մարդիկ իրար, այդպիսի դեպքեր են լինում, ամուսնանում են, ունեն չէ հետաքրքրություն։ Ուրեմն մարդը, այո, մարդը նա սոցիալական անձ է, մարդը մենակով շատ ծանր է մենակությունը տանում, մանավանդ իր միջավայրում, որտեղ բնակարան անդուրգած է։ Շատ, հա, մի խոսքով։ Այն հարցեր ճիշտ է։ Ես գիտեմ, թե ճիշտ է։ Ես գիտեմ նաև ինչ է, որ գարիս է, այստեղ գիտեք ինչ է մտածում, գրել է դեր նալերի։ Ես մտածում եմ, որ գուցե եկել է ժամանակ, որ մեր մոտ դա դուրսը դա կոչվում է մանկապարտեզներ։ Այսինքն ինչ է դա, ցերեկային ծերապարտեզներ։ Այո, ինչպես ծերապարտեզներ։ Այո, բայց մանկապարտեզներ ասում, որ իբրև ասենք թե իմ ընկերուհու Ամերիկայում բնակվող մայրը գնում է եւ շատ գոհ է։ Գուցե մենք ունենք խնդիր նաեւ այդ կարգի ինչ որ մի բան, որովհետեւ ես դες ես մի բան ասեմ, հա, երբ որ ծնողը տան մեջ է, բայց նա լքված է, որ քիչ առաջ ասի չէ, նա եւ երեխաների կողմից է մեծանում, գիտեք, նրան ավելի լավ է, որ նա ասենք թե ունենա իր միկրո սոցիումը, հա, քննա ամբողջովին մնատանը եւ գուցե մենք այդ հարցը մեր այսօրվա հաղորդումը, եթե ասենք թե մեր հասարակության համար այնուամենայնիվ ծերանոց ունենալը դա շատ ինչ որ բանն է, բայց դիքի նանուլի նուր կներ օրինակի համար, չէ՞ եթե չներ ծերանոցը, ուր կներ դիքի նանուլի, չէ՞ եթե մենք ասենք թե բան ենք անում, գուցե մենք հարցնենք, որ մենք նաեւ ունենանք ծերապարտեզներ, ցերեկային խնամքի կենտրոնները, այո, ցերեկային խնամքի կենտրոնները, այո, եւ ասենք թե ուրիշ հարց ունենք, որ կամաց-կամաց կամավորների այդ ինստիտուտը զարգանա, այսինքն բոլոր անընդհատ գնան, գան, ծերերի խնամ, նրանց ու իրենց չէք, չէ, այնտեղ բարդը ծերերի հետ բարդը, ծերերի խաների Սոցիալական աշխատողներ կա դրա համար, այդ ինստիտուտն է իրենց մոտ շատ զարգացած եւ հենց իրենք զբաղվում են։ Իրենք իրենց լքված չզգան, մեզ մոտ լրիվ ուրիշ է վերաբերմունքը ծերանոց, ծերանոց արդեն շատ մոտ է հնչում, արդեն շատ։ Այո, համար պետք է ասել ծերանոց, պետք է ասել։ Հա, ինտերնետ է, նա ինտերնետ է, նա ինտերնետ է կոչվում, այո, եւ նաեւ մենք պետք է հասարակությունը պետք է բան անի, երկի ձեր հարցը մնաց անպատասխան պաշտոնյայի ասենք թե տաները, բայց դե մի քիչ ոչ մի պատասխանեցինք, կարող ադուք էլ ուզենաք դրա մասը խոսել, դա էլ թե ես ուղղակի չասեմ ինչ տալու, հա, պետք չի տարանջի ծնող, այո, չէ, ասում ասի մենք որ խոսում ենք սոցիալական խնդիրի դեմ, այո, եթե մարդը տանը փող չունի, իսկապես ասում, հիմա ես մի քիչ հետ եմ բնավորությամբ, ես ունեմ իմ հետաքրքրությունների շրջանակը, ու եթե իմ տղաները լինեն պաշտոնյա, բնակարանորից հասկանում եմ, որ այսպես մեծ-մեծ խոսում եմ, տղաները երբևիցե չեն թողի, որ այդպեսի բան լինի, բայց ես երկու կողքս դնել եմ կոշիկի մեջ, գնամ իմ ընկերների հետ ապրեմ ծերանոց։ Իրանց կոշիկները կվերացնեն ձեր մոտ։ Ու այս դեպքում հասարակությունը պիտի սկսի մտածել, որ ես ինչ ծնո
նախ որթիները են իրենց մորը լքեցին ու ոչ մեկ չի մտածի, որ իրենց փայրը գիժ է։ Ես քանի դեռ չգիտես, ուրիշի տունը դա խիտ անտար է։ Քանի դեռ դու չգիտես ինչ է այնտեղ կատարվել, մանրամասնությունը երբեք չես էլ իմանա ամենայն մանրամասնությամբ, դա դեր ամենայն դեպս պետք չի։ Բայց այսպիսի խնդիր կա նաև, որ նրանք ամաչում են և չեն ուզում իրենց նկարեն, ամաչում են և չեն ուզում արատանալ, այսինքն դա արդեն ստերում է մի խնդրի, չէ, որ… Ովքեր իրենք է, ծնողները պաշտոնյան մարդկանց, հա, ծնողները, ինչ խնդրի է բերում։ Ամաչում են նկարեն, չեն ուզում են, ամաչում են, չեն ուզում նկարեն։ Վիրավորված են, այո, հենց վիրավորված են, եթե վիրավորված են, դա արդեն… Դե գիտեք, հաճախ ասում են, չեք ասում, ոչ թե վիրավորված են, այլ իրենց… Այո, այդպեսի Ինչ ասեցի ես չլսեցի։ Հարցեր լեք։